կրթված, մշակութային եւ աշխարհի բոլոր հայերի համար Հայաստան։ Այսպես ենք մենք անվանել Հայաստան Դաշինքի 2026 թվականի նախընտրական ծրագրի այս հատվածը։ Եւ որպես սկզբունք որդեգրել ենք որակ եւ մրցունակություն։ Կրթության, գիտության եւ մշակույթի ոլորտների զարգացման, ինչպես նաև Սփյուռքի հետ հարաբերությունների, ուրեմն աշխատանքներում նկատի ունենալով այն ավերածությունը եւ հոգեվոր ճգնաժամային, բարոյական, արժեքային այս ամբողջ ավերը, որ վերջին տարիներին որի ականատեսն ենք մենք, բնականաբար պահանջում է նոր ռազմավարություններ, կառավարման եւ ֆինանսավորման նոր մոդելներ եւ որակյալ մրցունակ կրթական համակարգեր։ Գուցե իսկապես այս ծրագրերը հավակնոտ են, բայց մենք համոզված ենք, այո, դրանք հավակնոտ են, բայց մենք կարող ենք, որովհետեւ մենք ունենք մեր քաղաքական ուժը, մեր առաջնորդությունը ունի այդ փորձը։ Պետական բյուջեին գիտության տրամադրվող միջոցները հասցնելու ենք մինչև հնայի 1.5%-ի, մինչև եմ ասում, եւ սա միջին եվրոպական խորհրդի անդամ երկրների միջին ցուցանիշն է։ Կանխել Հայաստանի գիտական ներուժի փոշիացումը, արդիականացնել գիտական պոտենցիալը, այն նպատակաուղղելով երկրի կարիքների սպասարկմանը, երկրի անվտանգային համակարգի վերականգնմանը, անվտանգային համակարգ, բանալի բառը այստեղ դա էր։ Վերանայելու ենք բնականաբար ակադեմիական քաղաքի հայցակարգը,